Հարգելի գործընկերներ, սկսենք Եղիշե Մելիքյանի հետ խաղային մամուլի ասուլիսը Արարատ հետ խաղից հետո, պարոն Մելիքյան, խաղի մասին և չեմպիոնական մրցակցության մասին։ Խաղի մասին կարճ կուզեմ ասեմ, որտեղ ընդհանուր կուզեմ նաև ավելի շատ խոսայ։ Խաղի մասին, ինչպես միշտ Արարատ Երևանը մեզի պրոբլեմ է ստեղծում, խաղի ժամանակ զգում ենք այդ ճնշումը, շատ դժվար հաղթանակ էր, հավասար խաղ էր, տեղեր կային իրանք կարող են արդյունքի հասնել, տեղեր կային, մենք լարված էինք, նորմալ է, Արարատ Երևանը պարտությունից հետո պրոբլեմների, որ իրանք ունեն ու հավաքվեն սենց խաղան, ողջունելի է, մեր թիմին, մեր ակումբին, մեր կրպագունային շնորհավորում եմ, մենք շատ ուրախ ենք, որովհետև շատ բարդ հարց լուծեցինք, շատ դժվար ստացավ, մինչև վերջի խաղը, մինչև այսօր, մեր ամեն խաղը շատ դժվար եղել, մենք հեշտ հաղթանակ չենք ունեցել, դժվար էր, որովհետև դառնալ չեմպիոն, որովհետև մենք ունենք շատ ուժեղ հակառակորդներ, շատ մեծ մրցակցություն և ունենք պրոբլեմ 8 միավորի պակաս էր, որը մենք էտ իզգում էինք, շատ վատ սկսեցինք, բայց եթե հիշում եք, ես ասեցի, որ մենք նակդաունի մեջ ենք, բայց մենք ոտիկը կանգնենք, մենք նակաուտ չենք թույլ տա, մեր թիմը զգա, մենք էտ դժվարությունից դուրս եկանք, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր նախագային, որովհետև այս դժվար պահին, որ կյանքը դժվար է, բիզնեսը պրոբլեմ է, ֆինանսական հարցերը բոլորը ունեն, բայց մի օր մենք չենք զգացել, որ ինչ-որ մի հարց չի լուծվել մեր համար, ինչ պետք է եղել նախագահ մեր համար արել է, հետի մենք տեղից սկսանք մեր հաջողությունները, երբ որ նախագահն կարողացավ մեզի այդ հարցում դուխ տար, վստահություն տար ու ցույց տար, որ ինքը մեր հետ է, մեր երկրպագունները, այսօր էլ մենք էտի զգացինք ու միշտ զգացել ենք, մենք շնորհակալ ենք, ես ինձ շնորհավորում եմ, մեր մարզչական շտաբին լավ աշխատանքի համար, մեր բժշկներին, մեր ադմինիստրատորին, մեր Փյունիկի երեխեքին, մեր ակադեմիային, որ միշտ մեր հետ են եղել, և ամենակարևորները, դա մեր ֆուտբոլիստներն էին, որ նվիրված աշխատեցին, ու ավելին կասեմ, մենք ունեինք 25 հատ ֆուտբոլիստ, որից 15-ը խաղում էին, 18-ը խաղում էին, այն մնացած տեղեք, ովքեր չէին մասնակցում, ես շատ գոհ եմ իրանց ճիշտ պահվածքի, որովհետև կոլեկտիվներում լինում է սենց բան, որ չխաղացող ֆուտբոլիստները միշտ թողում են հանդրծարանում ռադիվալք են պարապմունքի ժամանակ նեգատիվ, ես հետի չեմ զգացի, հետի շատ կարևորա, հետ նշանակում է մեկ ճիշտ մարդկանց սով էինք հավակված, մետ ամեն ինչը բերեց մեզի հաղթանակի, կաղա ինձիկ կներեք, եթե իշվոր մեկի ես մորացա, ես որովհետև շատ մարդիկ են աշխատել, որ մենք հասել ենք չեմպիոնության, երևի այսքանը, եթե հարցեր ունեք, խնդրեմ ավելի։ Ես բարձը կխոսամ, լավ, ես կխոսամ բարձը, այո։ Ես մտադիր է իրան օգտագործել, ինքը վնասվածքից հետո է, ինքը պատրաստ չէր ֆիզիկապես խաղին, բայց ես մտածել էի, որ որպես կապիտան մեր թիմի ավակ, ես կուզենայի, որ ինքը դաշտում դուրս գար, ուղղակի դուք տեսակ մինչև վերջի ռոպեն լարված խաղ գնաց ու ռիսկ էր, հետո մենք առջևում խաղ ունենք, մենք
աշխատեմ իրան օգտագործեմ Ալաշկերտի խաղին դու գիտեք ես մի անգամ չէ որ ասնեմ եթե Գևոր Ղազարյանի վիճակը լավ լինի ինքը անպայման դաշտում կլինի մենակ է դա պատճառը որ ինքը չի խաղացել ու մեկ է լավացություն այսօրվա խաղի դրա համար չգնացի այդ ռիսկին ես Այո քան ֆուտբոլիստներ բան այնքան շատ խաղաժամանակ չստացան արդյոք կլինեն հերացողներ եւ Փյունիկը որ դիրքերում ունի ուժերացման կարի չեն հերան ֆուտբոլիստներ կան որոնք կհերանան ես չեմ տենում թուլ օղակ մեր թիմում ուղղակի մենք պիտի հավասար երկու կազմ ունենալ, որովհետև արջվում լուրջ խաղեր է մեզ սպասվում, հետո կարող են գնալ այն ֆուտբոլիստներ, որոնք մենք հլը չենք խոսած է Դեբլեի հետ, մենք չենք խոսած է Հուգոյի հետ, իրանց կոնտրակտները վերջանում է, չգիտեմ իշք, եթե իրան գնան, այդ օղակները կթուլանա, դրա համար առայժմ պատրաստ չեմ կոնկրետ այդ հարցին պատասխանելու, բայց որ փոփոխություններ լինելու են անպայման, որ ուզենալու ենք ուժեղացնել, այդ էլ անպայման, այդ հարցի մասին պետք է մտածենք ինչի, որովհետև Հայաստանի առաջնությունում մեր հակառակորդները մեզի ստեղծել են պրոբլեմներ, մենք շատ դժվարությամբ ենք հաղթում, եթե մենք հիմա դուրս ենք գալի լիգա Եվրոպա, լիգա չեմպիոնը, այդ ժամանակ մեզ ավելի շատ պրոբլեմներ կստեղծեն, դրա համար մենք պետք է ավելի ուժեղանանք. Նայեք, մենք ունենք սելեկցիոնի աջել, մենք ունենք տամ այնտեղ գլխավոր Կիմ Արաքելյանն զբաղվում, ճիշտ ասած ինքը իմ հետ խոսացել է այդ հարցով, ես ասել եմ Կիմ, ես քեզ վստահում եմ, որովհետև ինքը մեզ շատ է օգնում այդ հարցում, և ինքը իրագործով ապացուցեց ձմեռը, որ լավ թիմ հավաքեց, ես ասեցի, որ ես քեզ վստահում եմ, բայց ուզում եմ կենտրոնանամ այս խաղերի ներկու, Արարատ, Երևան և Ալաշկերտ, երբ որ ինքը կունենա ինչ-որ կոնկրետ արդեն, ում կարող է բերել, այդ ժամանակ ես ասեցի նոր ինձի այդ հարցով, այդ հարցի շուրջ կարանք խոսանք, իմ սաղ կենտրոնացումը այս խաղերն է, դրա համար կոնկրետ ինֆորմացիա չունեմ, ով է գնալու, ով է գալու, կներեք, ահա. Դե մի հինգը խաղ կրենք երևի, մենք մտածել ենք առաջի խաղի մասին, մենք առաջի խաղի մասին պետք է մտածենք, որովհետև դա արդեն լիգա չեմպիոնա, դա երկար նպատակներ մենք պետք է չունենանք, մենք առաջի խաղը նպատակ ունենանք հաղթելու, դա ասված եթե մեր մոտ էլ ստացվեց, մտածենք երկրորդ խաղի մասին, մենք երկար առաջ չենք գնա, գոնե մեկ երկու անգամ, ասված դա, բայց մենք եւ մեր առաջնությունում քիչ խոսացել ենք, շատ ապացուցեցինք, նույնը ես ուզում եմ այդ առաջնությունը աշխատենք քիչ խոսանք, մենք համեստ մոտիկանանք ու ասված մեր հետ, եթե կստացվի, մենք շատ ուրախ կլինենք առաջ երկար գնալու։ Մենք ունենք Ուդարտու, մենք ունենք Արարատ Արմենիա, մենք ունենք Արարատ Երևան, բոլորը մեր դեմ մենց խաղ են խաղացել, ֆինալնի շատ դժվար է ու բոլորը մեզի մատիվացվել են, որ մենք ունենք լավ առաջնություն, մեզանից միավորներ են վերցրել նորավանքը, վանը, մեզի պրոբլեմները ստեղծել ԲԿՄ-ն, բոլորը մեզի մատիվացվել են, բոլորը։ Բայց բոլորի հետ շատ դժվար ենք խաղացել, մենք մինչև վերջի րոպեն վտանգ ունենք, որ կարող ենք կորցնենք միավորները, խաղերը եղել է մեր բախտը բերել է, ճիշտ է մենք ուժեղ ենք եղել, հաղթել ենք առաջնությունում, հելա որ մեր բախտը բերել է, հակառակորդը ավելի լավ ֆուտբոլը խաղացել, իսկ Արարատ Արմենիայի կազմը նայելով, այո,
կար ռիսկ, որ մենք կարենք չդառնանք Հայաստանի չեմպիոն, որովհետև իրոք լուրջ հակառակորդ էր առավել ևս Արարատ Արմենյան իր ճիշտ սելեկցիայով ու ուժեղ ֆուտբոլիստներով։ Այլ հարցեր, Արման ջան։ Կարող եք նաև ամբողջ առաջնությունը ձեր թիմ առաջացած ստանդարտները շատ լավ իրացնելով ու այսօր որպեսի ստանդարտից նաև հավաքագրողներով առանձնացակ, բայց չեք կարծում, որ երբ ձեր դեմ փակում են որոշակի խնդիրներ ունենում եք, մի քանի հանդիպում տեսել ենք այդպիսի առաջնությունում եւ այսօր երբ Արարատը շատ փակ էր խաղում, դուք դիքային գյուղից գոլային պաս չստեղծեցիք, ինչպես կարելի է այդ խնդիրը լուծել, թե կարծում եք, որ չկա հասկանալի նման։ Կա խնդիր, բայց նիսկի, սենց ասեմ տերմինով, նիսկի բլոկի ժամանակ, ոչ թե մենակ մենք ենք ունենում պրոբլեմներ։ Աշխարհը որ նայեք ֆուտբոլ, կտենաք, որ բոլոր թիմերը, Մանչեսթեր Սիթին էլ ունենում պրոբլեմներ, եթե խաղում են նիսկի բլոկով։ Ինքը շատ դժվար է ջարդելը, ինքը հեշտ գործ չի։ Մենք որ գոլ էինք խփում հակառակորդի, մենք էլ որ փակվում ենք, սարկում ենք ռիսկի բլոկ, մեզ էլ չեն կարում խփել։ Ինքը դժվար հարց է լուծելու։ Իմ կարծիքով ամենադժվար հարցը թիմային աշխատանքի արդյունքի գնալու այդ ջարդել ռիսկի բլոկ ոնց հայերեն, ոնց ասեմ, ցածր դիրքային, ահա, կսովորը։ Ձեզ այդ գործոնը կողքում ձեզ ավելի շատ եվրոկավատներում, որտեղ հնարավոր է դուք ավելի շատ հակաճյուղներով խաղացնում նորից ստանդարտներ օգտագործել։ Այո, մենք, ես մտածում եմ, ճիշտ է, մենք մեր հակառակորդային առայժմ չունենք, բայց մեր մոտ ստացվում է ճիշտ պաշտպանություն տանել, ստանդարտներ օգտագործել, դա մեր ուժեղ կողմն է, որովհետև մենք շատ կարգապահ պաշտպանություն ենք տանում, ունենք շատ գրագետ պաշտպաններ, որոնք ճիշտ են աշխատում, ունենք արագ հարձակման գիտ, որը որ երկրորդ համարը մեզի տալիս է էֆեկտ, մենք պետք է դրա վրա ուշադրություն դարձնենք։ Ես չեմ կարծում, որ լիգա չեմպիոնի մեր խաղերում հակառակորդները մեր դեմ կփակվեն։ Դրա համար իստեղ այնտեղ մեզ ավելի կոմֆորտ կլինի այդ ոճի մեջ խաղալը։ Այստեղ ստիպում են մեզի խաղալ դիտքային կրոններ անել, պոզիցիոնի ֆուտբոլ, դրա համար մենք ունենում ենք պրոբլեմներ։ Որպես հարցի շարունակություն, ամեն դեպքում հաջող մենք տեսնում ենք առաջին փուլերում մեր մրցակիցները ոչ այնքան ուժեղ երկրների թիմեր են լինում, եթե իրենք երկրորդ համարով բան կարող է արդյոք դա խանգարել ձեր։ Նայեք, մենք մեր առաջնության ժամանակ էլ իմանալով, որ մեր դեմ խաղում են երկրորդ համարով, մենք դրա վրա շատ ենք ուշադրություն դարձրել, շատ ենք աշխատում դիրքային գրողների վրա, եւ մենք չենք գնալու Եվրոպայի խաղերին մենակ պլան ունենալով հակագրողներ, մենք անպայման դրա վրա պետք է ուշադրություն դարձնենք։ Ես ասում եմ, ինչքան էլ մենք աշխատենք այդ ուղղությամբ, մենք որ փակվում են, ասենց ասած ավտոբուս, ինստինկտյան ունենում ես պրոբլեմ, չես ունենում զոնաներ, չես ունենում որտեղ դու կարող ես վարագություններ օգտագործել, այդ ժամանակ մենք ավելի շատ ուշադրություն ենք դարձնում եւ ստանդարտներին, որը որ կարող ենք, որը որ փարկացու ստացվում է։ Այլ հարցեր, շնորհակալություն։